Արա լավ սրա համար խի 8 միլիոն դիտում։ Ոչ։ Արա ազիզ լկամը աղջիկա հետ է։ Արա այ դանգրատ կարող է լավ չես։ Կարող է լավ չես զգում քեզի, կարող է լավ չես ժողում քե, կարող է վատ ես։ Դուք ասեք ինչքան դիտում հավքի, արա 10 միլիոն, արա ձեր են առնում։ Ալո, օլա լալա, էս թռինն է արի, դուրդ եք, հա։ Ո՞նց արա, հա ես տունը թռինդ եք, հա։ Քեզո տիպես ես շնչում, ծխին ման արտաշնչում, ցիկարատս ես պապում, հարդրիս մեջ հտչում։ Արա բայց թռինդ ես ո՞նց անեմ։ Քեզո տիպես ես շնչում, ծխին ման արտաշնչում, բայց դե բացելա դեմքներից մեր ես չես ասի գլխում հարցերա Արա ես ի՞նչ ֆալշիստական բանդա ա 3 միլիոն դիտում Արա ես ի՞նչ քֆուրի փառատոն արա արա 11 միլիոն դիտում Everyone is gonna die and no one is gonna remember you, so... Fuck it. No, ուրեմն, ով չյուզում է լավը, մենք պարյամու իրա լավը. Ահ, խարակ չոն է սա, խարա, ես ես թրենդի մորեն, բող ավելի սյուր է. Այ խելագարստե 7 միլիոն դիտում է անե, դու դրեմ մանյով վրներ ես անում. Ես ուրջ ես ասում. Նապ, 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 արա, նապ, նապ, արա, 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 11 միլիոն դիտում, ահետո, հետո եմ որ եսը դոյ նետ կդարգը 11 միլիոն մեկ դիտում, չդարա, կարամու արիվա դետի տեղ կոմ կոմ ուն վլան, լապ լասեն ուն վլան, կլարով կեսը մին պրինտա կոմ ոտալցան, մեն կարամու արիվա դետի տեղ կոմ կոմ ուն վլան, Ախպեր լտենա միջելավ, հլբան, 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 նայմ, նայմ, արե ինչ դա ես ախպեր վեշտի սենց ես ադմոր չեմ ոզում վիդյոդերի պրտական։ Նայ, նայ, ձյատ չան, 7 միլիոն դիտում։ Դու ով ես, քուր ես, խի ես բրդում։ Ոնց թե ով եմ, ես նով դեմք եմ տիկտոքում։ Ապրես։ Չոկո պայես կուտես Էսա չիկը օվ ասեք օվ ով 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 Արա, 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 ինը միլը դիտում Արա, ապե, ես քո հետ չեմ ուզում նկարվեմ, ապե Այ, ես քո հետ խփում եմ Արա, ինը միլը դիտում, որը Ա, արա, արմ, նամ, արմ, ես որ, ես ու ախպե Արա Վաղցարազի զանգստաս, ես էլ եմ մեր վերիս թուր Արա, արա, արա 2 միլիոն դիտում Արա ես որ համայնքի գժնոցն արա, արա 7 միլիոն դիտում Հալո, մոտըքը Եխ, արա այս պարկը տերը խիա զանգում, ալո, արա դի գնա ես կու տիր Արա դի լավ չեր եսի պատկերացում չլներ Հա մերն եմ արևիտ Հա հա թկի մրի, թկի թկի մրի Վախորա, 25 միլիոն դիտում When marimba rhythms start to play Dance with When marimba rhythms Ամեն ինչ կամեն կոցավատան է Համա, գինի? Դիվանի տակ նա ես է գալիս է Արա, պիսիքի համար 5 միլիոն դիտում Արա, դիկ, կնա է Արա, պիսը, արա ես է բերանա Հելքուն են չմ ծույս տալի, 1.5 միլիոն դիտում, նայ 1, 2, 3, 4 դում տեկ, տեկ, դում տեկ, դում տեկ, տեկ, դում տեկ 1, 2, 3, 4 դում տեկ, տեկ, դում տեկ, դում տեկ, տեկ, դում տեկ Աչուկներից ով է նարձել զիրտը զանգ է շաշ
Օրա 1.5 միլիոն դի։ Ա չնաց արդեն տոշնի է։ Se acabó. Se acabó. Վերքս ու լալա, ռա ակնոս դես ու լալա, ռա կոշիկներ ես ու լալա, ոչ ես ես թրեն ես, ռա Հայաստանում թրեն, օմեգը, օմայգա դելի. Միլիոնները կաղցրի մեջ, մի անգամից շատ ու հեջ. Հարմատ վալ երան կարա, սնս դոզեն շատա, բայց դե հմի եսա. Միլիոնները կաղցրի մեջ. Հայա, դոլարներ արա, ես վարան են չի մարարա, ես հեջ. Մի մաղարի փողերը հավքի միատնենք Արա 7 միլիոն դիտում, տեսեք Չոլ է կեն ակրան ու թարյոգը, բրնի դրան Արա 1.5 միլիոն Սիրտ լայ թրեն դարա T'as fait ci, t'as fait ça, t'as braqué On sent pas les lélés On t'a carotte dans son gamos, t'as posé traqueur Arre, yes, il m'a estrain de vont s'en aim T'as fait ci, t'as fait ça, t'as braqué On sent pas les lélés Arre, aš hoti ke trans prti me štech paig, ali se metet vopšim gorci Arre, es poghe vont sa pčasnum markac, arra 12 milion ditum Now watch me whip, hey, now watch me nene Vens, utaur hitzum Vater! Now watch me whip, hey, now watch me nene Այտ տղամի կտարը կտոմեք կտեք դու ես պողը կտարը Հես ամա, կտա պողը, բայց 50 դրամ պակասա